Պետական եկամուտների կոմիտեի ուսումնական կենտրոնը կազմակերպել է սեմինար հանդիպում կրկնակի հարկումը բացառող համաձայնագրերի մոդելային տարբերակի փոփոխման և միջազգային հարգային իրավունքի վերջին զարգացումների վերաբերյալ։ Սեմինարը վարել են Ասիական զարգացման բանկի փորձագետ և Նիդերլանդների Լեյդենի համալսարանի դասախոս Բրունո դա Սիլվան և Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի ներկայացուցիչ Անդրանիկ Հակոբյանը։ Հանդիպման նպատակն է ներկայացնել վերջին տարիների միջազգային հարկային ոլորտում կատարվող զարգացումները։ Մենք սերտորեն համագործակցում ենք ՀՀ կառավարության հետ կապված այս զարգացումների արդյունքների ներդրման և կիրառման հետ։ Հանդիպմանը ներկա են գտնվել ոլորտի ներկայացուցիչներ, փորձագետներ, նաև Հայաստանի տարբեր բուհերի ուսանողներ։ Կոչ եմ անում և առաջարկում եմ բոլոր մասնակիցներին, որպեսզի հնարավորինս օգտվեն այս առիթից, լինեն հնարավորինս ինտերակտիվ, բարձրացնեն այնպիսի հարցեր, որոնց պատասխանները հետագայում մտածելու տեղի կտա, ինչպես նաև կատարելու գործման առիթ։ Քննարկվել են տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպության հարկվող բազայի քայքայման և շահույթի տեղաշարժը կանխարգելող ծրագիրը ու կրկնակի հարկումը բացառող համաձայնագրերի մոդելային տարբերակների փոփոխման ուղղված ՏՀԶԿ բազմակոմ կոնվենցիան։ Ներկայացվել է նաև տնտեսության թվայնացման հարկային մարտահրավերներին ուղղված ԲԵՊ ծրագրի առաջին գործողության նարնջվող հարցեր։ Ուսանողների հետ քննարկումը կտա նրանց մեծ տեղեկություն, թե ընդհանրապես հիմա ինչ է կատարվում աշխարհում հարկային, միջազգային հարկային ոլորտում և ապագա մարտահրավերները, որոնց որ Հայաստանը պետք է ընդառաջ գնա և հաղթահարի, ինչպես նաև միջազգային հարկային ծրագրեր, որոնց որ Հայաստանը ուրեմն անդամակցել է և ունի որոշակի պարտավորություններ։ Սեմինարի ընթացքում ներկայացվել են տրանսֆերային գնագոյացման վերաբերյալ ընդհանուր տեղեկություններ, ՏՀԶԿ ԲԵՊՍ ծրագրին Հայաստանի անդամակցությունից բխող պարտավորություններ և առաջիկայում նախատեսվող գործողություններ կապված ԲԵՊՍ նվազագույն ստանդարտների կիրառման հետ։ Կոնկրետ այս սեմինարը ինձ տվեց նոր տեղեկություններ, օրինակ Մեծ Բրիտանիայում կիրառող ֆինանսական լծակների դրանց համակարգի կառավարման վերաբերյալ, ու հաստատ ես պատրաստվելու եմ նոր գիտական զեկույց ներկայացնել հենց սրա վերաբերյալ։ Շատ հետաքրքիր էր ու կարծում եմ այս ոլորտում աշխատելու համար մեզ տվեց բավական կիրառական գիտելիքներ։ Բանախոսները ներկաների հետ քննարկել են նաև ՏՀԶԿ բազմակողմ կոնվենցիայի կիրառման հետ կապված Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշման և տրանսֆերային գնագոյացման կարգավորումների որոշ առանձնահատկություններ, ինչպես նաև պարզած ձեռքի հեռավորության տիրույթի հաշվարկման կարգը։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։